Բարև ձեզ, Արեմադյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերը հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեմադյան Հայաստանի հայերն իրենց մշակույթը բահբանելու խնդիր ունին։ Արեմադյան Հայաստանով անցնող ադրբեջանական թանապ գազադարը հասել է Հունաստան։ Առանց Ղարաբաղի հարցի կարգավորման հայ-թուրքական հարաբերությունները չեն կարգավորվի իր Չավուշօղլու։ Սուրիոյի և Ռուսաստանի գործարձական քաղամիշտի մեջ խոցվեր է թուրքական անօթաչու սարքմը։ 84-ամյա հայուհին գցանգանա թիմել մի ետ իր ընտանեկան ժառանգությունը ետստանալու նպատակով։ Թերողներու միության Հոբելյանի գաբակցությամբ ցուցահանդես Եփանաստեղծության ցերեկույթ կազմակերպվեցավ։ Արեմադյան Հայաստանի մեջ ապրող հայերը ազգային մշակույթը բահբանելու և դարաձելու խնդիրը ունին։ Մուշի հայկական համայնքի ղեկավար Հայրեդդին Ասլանը մեծապես կարևոր է հայերեն լեզվի իմացության խնդիրը, թեև թրքական անուն կգրե, բայց արմատներով զդարույն հայ է։ Ձնած է Մուշի մեջ թերմանգության, իրեն ամենօր հիշեցուցերն, թե ինքը հայ է, իր բաբերը հայ եղած են։ Դա ընտանեկան դակուկ երեկոներուն հայրենիքի մասին գարոդով պատմեր է, հորդորելով երբեք չմոռնալ իրենց ինքնությունը։ Արյան Գանցնու դադի հորդորները Հայրեդդին Ասլանին ամուր թելերով կապած են իր հայրենիքին։ Արեմադյան Հայաստանի մեջ ապրող մեր հայրենակիցը երբեք չհերացած բաբական երգիրեն։ Ասլանը գտժվարանա հստակ տվյալներս էլ, թե Մուշի մեջ այսօր որքան հայ գաբրի։ Պատմության հետ մոխրացեր են նաև դեղի հայերու մասին պատմող մարդահամարի տվյալները։ Բայց որ բոլոր քյուղերու մեջ հայեր կան, վստահ է, թե քանի հայ բնակիչ գաբրի չի գնարսել։ Շատերն էլ Արեմադյան Հայաստանը լքեցին ու կացին ապրելու Թուրքիո տարբեր քաղաքներու մեջ։ Այնտեղ ապրող հայերը քյուրդերու նման գխոսին, եթե նախկին ժամանակ քյուրդերու մեջ ապրող հայերը չէին ասեր, որ հայ են, դարոն Մուշ հայրենակցական միությանը ստեղծում են և մեր հայը պահպանման գործունեության ի վեր բարձրացան գսեն, թե իրենք նույնպես հայեր են։ Շատ խումբեր գայցել են Արեմադյան Հայաստան Մուշ, և առաջինը մեր միության ակումբ։ Գհարցնեն, ինչ խնդիրներ ունի, կնշենք լեզվի խնդիրը։ Հուսադրող խոսքեր գսեն, թե կօգնեն, բայց այսքան ժամանակ միայն սեր են։ Ես կգարձեմ, որ եթե լեզվի խնդիրը լուծվի, անգեղված մյուս խնդիրները նույնպես կլուծվին, գշեշտ է համայնքի ղեկավարը, նույն ամբողջությամբ կնաքնթերցել մեր կայքեն։ Արեմադյան Հայաստանի քրավյալ տարածքով թեպի Եվրոպա արդահանման նպատակով կառուցվող ադրբեջանական գազադարը հասեր է Հունաստանի սահմաններուն։ Այսօր մասին հայտարարել է Թուրքիո էներգետիկայի և բնական բաշարներու նախարար Ֆաթիհ Տեոնմեզը։ Տրանսանատոլիական գազադար ուղի ասիական հատվածի աշխատանքներու ավարտին առիթով այսօր նոյեմբերի 30-ին Թուրքիո արեմադյան Իսփալա քաղաքին մեջ հանդիսավոր բացման արարողություն տեղի կունենա, որու ներկա կգտնվի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը։ Թանապի Եվրոպա հասնելու դոնագատարության մասնակցին նաև 7 երկիներու ներկայացուցիչներ, ինչպես Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը։ Ադրբեջանի շահ թենիս հանքավայրեն արդյունահանվող գազը թեպի Եվրոպա գուղարկվի Վրաստանի և Արեմադյան Հայաստանի տարածքով։ Սա համաշխարհային ձավալով ամենախոշոր գազադար ուղի նախագի ձերեն է, 1850 կիլոմետր երկարությամբ և կանցնի Թուրքիո և Արեմադյան Հայաստանի շուրջ 20 նահանգներով, մասամբ նաև Մարմարա ձովով։ Թուրքի արդակին գործոս նախարար Մևլութ Չավուշօղլուն պատասխաներ է Գարո Փայլանի հարցադրման, թե Հայաստանի վարչապետին գոմե հնչեցված հայտարարությունը, որ Հայաստանը պատրաստ է առանց նախապայմաններու հարաբերությունները կարգավորելու, ինչ պատասխաներ է Թուրքիան։ Թրքական միլիետի փոխանցումը Մևլութ Չավուշօղլուն բնդեր է, թե իբր հաշտության սեղանեն Հայաստանը հերացեր է, հիշեցնելով 2015-ի հայ-թրքական հարաբերությունները կարգավորվող արձանագրություններու սարեցումը և 2018-ին անոնց խորհրդարանեն ետ կանչվիլը։ Այնուհետև Չավուշօղլուն հիշեցուցեր է, որ Թուրքիան սահմանը փակել է 1993-ին Հայաստանի գողմե Ղարաբաղի մեջ հարցակողական գործողություններուն պատճառով, ուստի Թուրքիան սահմանը կփանա միայն Ղարաբաղի հարցի կարգավորման բարակային։ Քանի որ ռուսերը Թուրքիո սահմանին կառուցել են 3-րդ ռազմախարիսխը, ԱՄՆ ՆԱՏՕ-ի օթային շարժումները վերահսկելու համար վերջինները անընդհատ կաշխատին հագակայլեր ընելու համար։ 5-7 օր առաջին անգամը լալով նպատակաուղված հարվածներ հասցուցին այդ ռազմախարիսխին շատ մոտիկ տարածքին։ Ռուս-թուրքական կողմը թեր պատասխան չէր սպասվեր։ Առայժմ վնասներու մասին որևէ հաղորդում չհրապարակված։ Հակառակ հրաթարին Թուրքիան կշարունակի հարձակումներ գործել Սուրիո հյուսիսային տարածքներուն վրա։ Անկարան Սուրիո քրդերը կհամարե որպես Քրդստանի աշխատավորական կուսակցության թաշնագիցներ և կփորձե գանխել անոնց մոտենալը իր սահմաններուն։ Միևնույն ժամանակ սուրիական փանագի 5-7 օր նոյեմբերի 28-ին որոշում կայացուցել է խորդագել թրքական ռազմական անօթաչու սարքը, երբ այն Ղամիշլի երկինքին շրջապտույտ կատարած է։ Հայաստանի մեջ միայնակապրող 84-ամյա Արաքսի Դեմիրճյանը իր մորնու դադին պատկանող անշարժ գույքը ետստանալու հույսով կցանկանա թիմել Հայաստանի վարչապետին և մարդու իրավունքներու Եվրոպական դատարան։ Օսմաներեն և արաբերեն գրված փաստաթղթերը ու թարգմանությունները Արաքսին կբահե Բահրանի մեջ, գահայտնի Ermeni Haber.am գայքը։
Արաքսի Դեմիրճյանի մայրը Մարիամ Գաջիկյան Դեմիրճյանը սեփականության վկայականներով դուփը բերել է Արևելյան Հայաստան եւ ամբողջ կյանքը խոսել է անոր մասին։ Սակայն աղջիկը Արաքսին այս փաստաթուղթերը իր մոր իրերու մեջ են գդերը միայն անոր մահեն յետք։ Երբ Արևմտյան Հայաստանի Խարփերտ քաղաքին մեջ տղամարդկանց կոտորեր են Արաքսի դադը, մարդան իր երեք աղջիկներուն հետ հալե փախչեր է։ Անհալեվի մեջ թիմերը բատկան մարմիններուն, գույքը յեդստանալու համար, սակայն հաջողության չհասած։ Ըստ այդ փաստաթուղթերուն 1929 թվականին Մարիամը Թուրքիա մեջ ունեցած է 8300 լիրայի գույք, իսկ մարդան 9700 լիրայի։ Արաքսի Դեմիրճյանը թարգմաներ այդ փաստաթուղթերը դարիներ շարունակ թիմեր է շարք մգարույցներու, սակայն ոչ մեկ արդյունքի հասած է։ Նույնիսկ Թուրքիա կացեր է զրուցերը իրավապաններու հետ, բայց աբարթույն։ Այս անգամ Արաքսին գագնկալ է վարչապետ Նիկոլ Փաշինյանի աջակցությունը եւ գցանգանա թիմել մի հետ իր ընտանեկան ժառանգությունը յեդստանալու համար։ Հայաստանի քրոներու միության 85-ամյագին առիթով նոյեմբերի 29-ին միության մեջ փաստվեցավ ցուցահանդես, որը ներկայացված են դասական եւ ժամանակակից քրոներու անհատական եւ խմբագային լուսանկարները։ Արմեն Պրեսի թղթակիցի հետ զրույցի ժամանակ ՀԿՄ նախագահ Էդուարդ Միլիդոնյանը ասավոր 85 տարվա ընթացքին միության անդամները մասնակցել են բազմաթիվ միջոցառումներու, եղել են տարբեր վայրերու մեջ ու անմահացուցել են իրենց հիշողությունները խմբագային լուսանկարներով նաեւ, որոնք ներկայացված են ցուցահանդեսին։ Խոսելով քրոներու միության կարևոր թերի մասին, Միլիտոնյանը ասաց, որ այն բազմաթիվ գործառույթ կիրականացն է։ Մենք քրական թերթի միջոցով կբացահայտենք շնորհալիներ, իսկ քրեթերթին միջոցով հարթակ կդրամատրվի երդասարտ ստեղծագործողներուն։ Աննշանակալի համար է թարգմանական քրականության զարգացումը միջազգային հարթակներում մեջ հանդես գալը, դարբեր գազմագերբություններու, այլ երկրներու քրողներու միություններուն հետ աշխատանքը, ընթերցողներու հետ հանդիպումները։ Այսօրվա համար նախադեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Գարին Վանացկնոց։ Տեսահոլովակ ամբողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։